Ձեզնից պրծում չկա։ Ես գիտեի, որ այստեղ կարող եմ քեզ գտնել։ Ես անգամ ինչ ա ուզածդ։ Եկել եմ մի բան խնդրեմ, բայց խնդրանքս չպիտի մերժես։ Ինչ ես խնդրելու։ Եվս մեկ անգամ արյան անալիստուր։ Դեռ չես հանձնվում։ Ես կասկած չունեմ, որ լոլան քո աղջիկն է։ Իսկ ես բժիշկներին եմ հավատում։ Ոչ մի բժիշկ չի կարող իմանալ այն, ինչ որ ուզում է մայրը։ Կարը, մենք արդեն խոսել ենք, դե չի ավելորդ լարվածություն ստեղծենք։ Լոլան իմ աղջիկը չի։ Քեզնից ինչ ա գնում, որ ինձ մի հատ էլ հնարավորություն տաս։ Բան չի գնում, բայց… Շատ եմ խնդրում, Ռոբերտ, իմացիր բարեգործություն ես արել։ Լավ։ Բայց մի խնդիր կա։ Լոլան չի համաձայնվի։ Հա։ Ու իրա մոտ հարց կծակի, եթե ես իրա մայրը չեմ, ինչի է նորից անալիս տալիս։ Իսկ դու բնականաբար չես ցանկանում, որ նա իմանա։ Չորոշեցինք, որ այդպես ավելի լավ կլինի, թե իրենց համար, թե ինձ համար։ Եթե դու խոստանում ես բերանդ փակ պահել, ապա ես Լոլայի հետ խոսում։ Ինքը քեզ հարգում ու ընդունում է, հանուն քեզ կարող ընդառաջի։ Այսինքն ինձ ես ուզում ապացուցել, որ Լոլան իմ աղջիկն է։ Թե քեզ, թե ինձ։ Ես վերջերս շատ հեռացանք իրարից, պապ, բայց դրանից ոչ իմ սերն է պակասել, ոչ էլ քո։ Մեգի բարեսարի բան մի ասա էլի խնդրում։ Գիտեմ, գիտեմ, պապ ջան, սիրտ չունես ինձ լսելու, երևի իմ ներկայությամբ խանգարում եմ, չէ։ Դու ոնց կարող ես ինձ խանգարել, չէ։ Չես խանգարում, ուղղակի այնքան հոգնած եմ, որ խոսելս չի գալիս։ Հետդ եմ, պապ ջան, եկել եմ ասեմ, որ հույսդ իմ վրա կարող ես դնել։ Վերջին շրջանում սեթիս հետ շատ էիք մոտեցել։ Սեցս էլ շատ էր նեղվում, որ դու այդ ազատիչի հետ էիր, այդ խոսքով։ Շատ լավ մարդ էր Սեթը, սիրտը մաքուր։ Այս մեռավ աղջիկը տեղը լենացավ, հա՞։
կարող ես խոսելուց առաջ մի քիչ մտածել ու սսկվես։ Ես էլ ձեր նման սկում եմ, Սեթի մահը, Սեթի իմ աղբերն էր, իմ սիրտն էլ ցավում։ Սեթի աղջիկ, հանկարծ ու հանկարծ մտքով էդ չանցնի, որ կարող ես տան մեջ Սեթիս տեղը զբաղեցնել։ Ես չեմ եկել էս տան մեջ որևէ մեկի տեղը զբաղեցնելու համար։ Ես կարող ես խորը շունչ քաշելու հանգստանալ։ Մեգին եկել է, հա։ Իսկ եթե Մեգին հանկարծ ուզենա մնալ, ուրեմն ինքը կմնա այս տանը։ Այդ քեզ աթավում, թեևից կվերցնեմ ու դուրս կշպրտեմ, թող միայն համարձակվի, թող փորձ կատարի։ Նորից է, ես նորից պիտի այդ ամենի միջով նորից անցնեմ։ Մի հզվիր աղջիկս, քո վիճակում հուզվելը լավ չի։ Չեմ հասկանում, ինչի այդ կինը չի ուզում հասկանա, որ ես նրա աղջիկը չեմ։ Կարան պնդում է, որ նորից այդ կինը չէ։ Չեմ հասկանում, ինչի ինքը չի ուզում ընդունի, որ ես իր աղջիկը չեմ։ Ինչի չի ուզում հանձնվի, եթե թեկուզ նա իմ կենսաբանական մայրը դուրս գար, ես նրան որպես մայր չէի ընդունի։ Այստեղ իմ խնդիրն է, աղջիկս, նա դեռ պնդում է, որ ես եմ քո հայրը, անալիզների սխալմունք է եղել։ Բայց եթե նա չի իմ մայրը, ոնց է պնդում, որ դուք եք իմ հայրը։ Թե իր դեպքում էլ է սխալմունք եղել։ Եթե ինձ հարգում ես, աղջիկս, մի անգամ էլ անցի այդ ճանապարհով։ Եթե այդ կինը ստել է, մենակ նրա համար, որ մեզ մի փոքր գոնե մոտ լինի, ես այն սա թույլ չեմ տա, անգամ մի քայլ նա մեզ մոտենա։ Խնդրում եմ, ինձ ճիշտ ասեք, ստել է։ Ես բան չգիտեմ, աղջիկս։ Կզում ես դրա այդ բոլոր տեսակի կապերդ։ Դու չպետք է քեզ կորցնեիր ու նրան այդ վիճակին հասցնեիր։ Սիրտը ցավացել է, հա։ Հա, բայց ոչ թե քաջոյի համար։ Ինձ քո ազատությունն էր պետք ու իմ համար կարևորը դու ես։ Եթե քո համար ես կարևոր լինեի, կմտածեիր իմ ու Ադի մասին, ոչ թե քթողեր այդ որդը մեզ վարկաբեկեր։ Միկա, լավ։ Ինչ, Ադի, սուտ եմ ասում։ Ես կկարգավորեմ իմ հարցերս քաջոյի հետ։ Եթե դու դրա հետ մի անգամ էլ ես կապ եղել, երթվում եմ հորս արև կմորանամ, որ մեր ունեմ։ Միկա, չափերը չանցնես։ Հետ մեր մերն է չափ հանց է, Ադի։ Մաման իրա խնդիրները կլուծի։ Մամայից շատ պարզ ասվում է, կամ դրանից յան է տալիս, կամ ես եմ իրանից յան տալիս։ Եթե հարցը այդպես ես դնում, ուրեմն ես տանից կգնամ։ Ինչի, խիստ ես սիրում։ Պատրաստ ես դրանից պոկ գաս։ Հա, սխալվել եմ, ես սխալվել եմ, բայց հերիքա իր վրա գորաս ու բարկանաս, խնդրում եմ։ Եթե դու դրան այդ քանից հետո ռատ չարեցիր ու հետ էլ շարնակեց քեզ շանտաժանի, երթվում եմ, դրան կսպանեմ։ Ասա, ես ոնց վարվեմ։ Մամ, Միկայի ասածով պիտի անես։ Սենսենեց այդ ապուշը հիմա ոչ մի բան չունի, որ քեզ շանտաժանի։ Դու հասկանում ես նա ինձ սիրում է։ Մամ, խելքդ գցել ես։ Եթե չսիրեր, կբողոքեր Միկայի դեմ։ Մամ ջան, ինքը տենց հարել, որ իր տականկությունները ծածկի ու ինչ-որ ձև քո աչքին բարձրանա։ Ես չեմ կարող նրա հետ չամուսնանալ։ Մամ, ամոթ է, ինչ ամուսնություն։ Թե իսկականից այդ խելքդ կերել է ու քեզ հավատացրել է, որ սիրում է քեզ։ Ամուսնություն։ Կարող եմ անա Սոֆյանուրը։ Չէ, ինձ բան չի ասել։ Արտնացել եմ, չկա, զանգում եմ, չի պատասխանում։ Իսկ առանց հարցնելու ուրա գնացել։
Կպարզենք։ Դու ավելի լավ նախաճաշը տարա, որ դասի շուշանաս, լավ։ Ինչ եք անում։ Ես ոնց ես հանգստացրել, ինչ ես ներարկել։ Պետք չինց հանգստացնել, մոտ չգակ, ես իմ երեխուն չեմ ուզում սպանամ։ Լավ, լավ, ոնց կցանկանաս, միայն թե հանգստացիր, լավ, միայն հանգստացիր։ Ես հանգիստ եմ, ես տուն եմ ուզում, լավ։ Ես հասկանում եմ, որ դու որպես… Դերասանություն չանես։ Երեխուն խոսելու հնարավորություն տուր։ Ազատող գնամ։ Ինքը այս տանն անելիք չունի, թող չկվի այստեղից։ Ինքն իմ աղջիկն է։ Իսկ ինձ ոչ մի բանն ա Թաթուլ, ու ես պարտավոր չեմ ես վատ տրամադրությամբ ու ես հոգի վիճակում սրան հանդուրժել։ Ագնես, քեզ նորմալ պահի ու առիթից մի օգտվի, որ քո հետ գլուխ չեմ դնում։ Մի վիճեք հա իմ համար, սերտն ես տանը իր տեղն ունի, ոչ մեկը չի պատրաստվում այն գրավել, մի վախեցեք։ Հա, Սեթոս եղել ա ու կմնա ես տան թագավորը։ Ինչի կարայի ասածով շարժվեցի, կարայի խոսքի ինձ համար ոչ մի կարևորություն չէ ունենա, եթե ես հոգուս խորքում կասկասներ չուրինայի, որ լոլան իմ աղջիկն է, այո, նայում եմ նրան ուզում եմ իմ աղջիկը լինի, շատ եմ ուզում։ Ստանում եմ, որ սա վերջինը կլինի։ Գնանք։ Հա, ես քեզ կհարցնեմ եմ տուն աղջիկս, բայց մի բան հարցնեմ եմ, մեզը շարնակում ա դեր խմել, չի պատկերացնում, որ ինքը շուտով հայրա լինելը։ Մեզը անհամբեր սպասում ա երեխո ծնվելուն։ Բայց ոնց որ չի խանգարում նրան, որ շարնակի անդադար խմել։ Դա մի պահա, կանցնի։ Եթե չանցավ, ես դու բայց կվերադառնամ, նա ինձ հետ գործ կունենա։ Պարկածա, բայց վստահ եմ, որ քնած չի,
Ոչ մի վարկյան չի դադարում Թորան մասին մտածել։ Ասա, որ ես էստեղ եմ ու հետը խոսել եմ ուզում։ Ինքը չի ցանկանա։ Կբարկանա։ Չի ցանկանա ձեզ տեսնել։ Այստեղ փակվելով ու արտաքին աշխարհը մոռացության տալով Թորանդ չես վերադարձնի։ Ինչի՞ է Լուիզը քեզ ներս թողել։ Մենք պիտի խոսենք, Ֆրիդա։ Ինչի՞ մասին խոսենք, հա՞։ Էլ խոսելու բան է մնացել, մենք ամեն ինչ խոսել վերջացրել ենք։ Որպեսզի ամեն ինչ արդար լինի, դու ինձ բացատրվելու հնարավորություն պիտի տաս ու պետք չի ինձնից երես դարձնել։ Ինձ իմ սետն է պետք, կարող ես վերադարձնել։ Դու շատ լավ գիտես, որ ես ինձ թշնամի համարում եմ Թաթուլին և ոչ թե Սեթին։ Գնա ստել ինձ, գնա։ Ես քեզ համար անհանգստանում եմ, Ֆրիդա։ Ես այլևս աղբեր չունեմ, Թորանս հետ աղբյուրս էլ եմ թաղել։ Գնա։ Սիրում եմ մեր երեխուն։ Միկայի բացն իմ կյանքում պիտի մեր երեխեն լրացնի։ Ես արդեն մեղք եմ գործել Միկայից երեխուներով պահելով։ Հիմա էլ հաջորդ մեղքը չեմ գործելու։ Ես իմ երեխուց չեմ հրաժարվելու։ Ես կպայքար եմ իմ երեխու համար, որ նա լույս աշխարհ գա, ապրի և առողջ լինի։ Բացեք։ Երբ ինձ ասքան սիրում բուժքույրեր են շրջապատում, ես ոնց կարող վատ լինեմ։ Բժիշկն ասել է, որ կարող եք դուրս գրվել։ Երբ? Այսօր։ Վախ, այ, բայց ես ինձ լավ չեմ զգում է։ Եթե լավ չլինեիք, բժիշկը դուրս չէր գրի։ Այդ ցավը տանեմ, բայց ես վատ եմ, ես ի վիճակի չեմ տուն գնալու։ Ասա։ Ենքան վատ եմ, ենքան վատ եմ, մեռնում եմ։ Ձենդ մեռնողի չի։ Ուզում էի դուրս գրվեի, գնայի տունը պարկեի, էն է բժիշկը դուրս չգրեց։ Հիմա ինձ ինչի ես զանգել։ Զանգել եմ ասեմ, որ առանց քեզ ապրել չի լինում։ Արի, կարոտել եմ։ Ես չեմ կարող գալ։ Պիտի գաս, թե չէ կարոտից կմեռնեմ։ Էդ ոնց այդ չսպառնացիր։ Իմ միակ սպառնալիքը իմ սերն ա քո հանդեպ։ Ժամը 12-ին պետք է այնտեղ լինեինք, ուշացանք Միկա։ Գործեր կային, Մալենա։ Գործերն են կարևոր, թե երեխու առողջությունը։ Մեր երեխուն բան չկա, հանգիստ եղի։ Ոնց բան չկա, հազում ա, պետք ա թոքերը լսեն։ Մալենա, հերիքա, կսպասի այդ բժիշկը։ Եթե գնացինք ենտեղ չեղավ, մեղավորը դու ես լինելու։ Հեռախոսը սուրա։ Երևի թողել եմ սենյակում։
կարող ակայիք սուրջ խմելու։ Աղջիկս գործեր ունեմ, թե չէ մեծ սիրով գկայի։ Լավ, որ այդպես է չեմ ստիպում։ Աղջիկս, դու գնա տուն, դու ես վիճակում ես, մենք եք ես տանջում ենք ախեր։ Չէ հա։ Մի անգամ ևս շնորհակալություն հայտնեմ քեզ, որ ինձ չմերժեցիր։ Անգամ ես չգիտեմ ինչ եմ ուզում, ինչ եմ սպասում։ Ուզում եմ, որ անալիզի պատասխանները դրական լինեն, թե մնա այնպես, ինչպես կար։ Ես շատ եմ ցանկանում, որ դու իմ աղջիկը լինես։ Չնայած եթե անալիզի պատասխանը բացասական գա, միևնույնը, ես քեզ իմ աղջիկն եմ համարում։ Իսկ դու հիմա տուն գնա, մի մտածի պատասխանների մասին։ Ինձ համար շատ կարևոր էր մեր հանդիպումը։ Մի քանի օր առաջ մեր տանը մենք ոչ հաճելի մթնոլորտում հանդիպեցինք։ Դե ում է չի պատահում, բոլորիս հետ էլ պատահում։ Էդ լավ է, որ հասկացող տղա ես։ Դե ես Սուրբ չեմ, բոլորի նման իմ լավ ու վատ կողմեր ունեմ։ Թեև հիմա ձեզ պետք է մի բան հետաքրքրի, ու դուք ամենաշատը դա պետք է կարևորեք։ Ես սիրում եմ ձեր աղջկա։ Դե մենք այդ թեմայի շուրջ խոսել ենք մի անգամ։ Բայց անավարտ մնաց այն, ինչ որոշել էինք։ Հիմա որոշել ես ավարտին հասցնել։ Ձեր թույլ տվությամբ։ Ինձ միայն քո չէ, նաև աղջկաս զգացմունքներն են կարևոր։ Եթե ասել ենք նրան, որ ես հանդիպել եմ ձեզ, ուրեմն ինչ-որ չափով վստահ եմ իմ և ձեր աղջկա զգացմունքների մեջ։ Թեև ճիշտ կհամարեմ, որ դուք ևս մեկ անգամ խոսեք նրա հետ։ Իհարկե կխոսեմ։ Ես դեմ չեմ հարսանիքով ամուսնանալուն, թեև հիմա իր մոտ շատ ծանր ժամանակաշրջանը, ու ինքը հիմա դեմ կլինի հարսանիքով ամուսնանանք։ Փաստորեն դուք որոշել եք միասին լինել, ու այդ մասին մենակ դու ես ինձ ասում։ Ես ձեր թույլ տվությունն եմ ուզում ստանալ, որպեսզի Ադրիանային տանեմ հայրական տնից։ Հերախոսը տեստեղ է իր մոռացել, խոսելու հնարավորությունը ձեռվեց։ Կներեք ինձ, մի ես ուղեկի շատ վատ էին զգում ու պրոցեդուրներում ահավոր վատ ինձ պահեցի։ Երևի ճիշտ քայլ արեցիր, թող Աստված տա առողջ երեխա ծնվի, ու քո այս համարձակ քայլն արդարացված լինի։ Մերսի, որ հասկացաք ինձ, ես մեկ անգամ ներողություն եմ խնդրում իմ վատ պահվածքի համար։ Դու դեռ դուրս չես եկել դեղերի ազդեցությունից։ Խորհուրդ եմ տալիս գնալ տուն ու քնել։ Մերսի։ Լսակ բժիշկը ստեղ է, դու էլ կարիվ էր անում։ Բայց կարողով եվ այստեղ չլինել, չէ, մեզ ժամ էր ասել։ Ես այստեղ է, դե դուք մտեք, տղես, դուխով։ Աստված ջան, ինձ մենակ մի թող, ես հույսս դրել եմ միայն քեզ վրա, ու ես գիտեմ, որ միայն դու կարող ես ինձ օգնել։ Խնդրում եմ, այնպես արա, որ երեխես առողջ ծնվի։ Ուստեղ ինչ ես անում։ Իսկ դու ինչ ես անում հիվանդանոցում։ Երեխան հազում էր բերել են բժիշկի։ Առողջություն եմ մաղթում։ Սոֆիա, սպասի, չասացիր, բա դու ինչ ես անում։ Եկել եմ արդ տեսնելու։ Կուզեի կողքիս լինեիր, ու մենք միասին պայքարեինք մեր երեխու համար։ Իսկ կարամ իմանամ ու մեր երեկ տեսնեիր, որ աչքերը ցնց լցրել ես, կամ լավ հավեսով լացել ես։ Դեռ այստեղ եք։ Գնում եմ արդեն։ Բանց եղեք։ Լավ եմ, ամեն ինչ լավ կլինի, առողջություն ձեզ։ Մերսի։
Մի ոպե, Սոֆիա, ինչ խնդիր ունես առողջական, չփորձես ինձ խաբել։ Կնիզ ինձ մի քիչ հեռու քայլես։ Չէ, ես քո հետ ինձ ավելի լավ եմ զգում։ Ինչքան ես շարունակելու ինձ շահագործել։ Թե իմ խելքն ասա, ինչի ինձ հիվանդասենյակի պատուհանից դուրս չգցեցի, որ հավատայիր, թե ինչքան եմ քեզ սիրում։ Ցավոք, այդ դեպքում էլ մեկա չեմ հավատա։ Ոչինչ, դու մի հավատա։ Թող ես քեզ շատ սիրեմ, բայց դու մի հավատա։ Մեկա վերջում դու քո գլխին ես տալու ուշադրություն։ Համցի։ Ես թագույս եկելա ինձ իր ավտոյով տանի։ Քիչ խոսա, հա, առաջ անցի։ Ես քեզ որ տենում եմ, չեմ կարում քիչ խոսամ։ Հա, երևում է։ Կարող ես? Հա, հա։ Ես որ գալու ես ինձ պահես։ Ինչ։ Սեթի մահը աղջկաս դեպրեսիայի մեջ հգցել։ Բայց ոչ սիրուց, իրան ավելի շատ մեղքի զգացումն է տանջում։ Բայց իմ աղջիկը մեղավորություն չունի։ Հոգեբանի հետ զրուցելով ու ամենօրյա այցերով մենք գալիս ենք դրան, որ Ադրիանն հասկանա դա։ Ես ուզում եմ ասել, որ կարողա դեռ մի քիչ սպասեք, միգուցե Ադրիանան դեռ պատրաստ չի ամուսնության։ Ուզում եք ավելի լավ կլինի իր հետ խոսեք ձեր հանգստության համար, բայց ես ավելի ճիշտ եմ գտնում, որ իրան հատկապես հիմա է պետք մեր ամուսնությունը։ Ես իմ կողմից համաձայն եմ, որ միասին լինեք, բայց մի անգամ ևս կխոսեմ Ադրիանայի հետ։ Խառաշո, մենք իրար հասկացանք, կարող ենք դուրս գալ։ Դու հիմա գնա, ես դեռ մարդ պիտի տեսնեմ։ Առայժմ։ Ասբաղ ես, որ ներս մտար ու ինձ չնկատեցի, հա։ Ասենք թե նկատեի, դրանից ինչ պիտի փոխվեր։ Մի տեսակ ես։ Ուրախ կյանքս եմ կարոտել դրանիցը։ Որեժ ինչ պիտի լիներ, եղբայր եմ կորցրել։ Ցավում եմ Սեթի համար։ Խեղճս դեմ էր մեր հարաբերություններին։ Ինչ ասեմ, անխելքություն էր արածը։ Մարդիկ կռիվ են տալիս ապրելու համար, իսկ ինքը իր կյանքի ձեռը կրակն էր ընկել։ Որովհետև աղջիկդ հույս չէր տվել։ Բայց ինչ հույս դար, եթե այլևս չէր սիրում։ Դուք ամբողջ ընտանիքով եք, հա, տենց անկեղծ։ Երբեք ձեր ցանկություններին ու զգացմունքներին դեմ որևէ բան չեք անում։ Այնպես չի, որ ես իմ զգացմունքներով շարժվելով քեզ կորցրի։ Ես ժամանց էի քեզ համար։ Ոչ, դու ինձ պետք էիր։ Իմ ասածն է ստացվում, պետք էի, կողքիդ էի, հետո երբ այլևս պետք չէի, շատ կոպիտ ձևով ինձ դուրս շպրտեցիր քո կյանքից։ Որովհետև դու քեզ հասուն չպահեցիր, հենց մեկ երեխու հարցով,
Ինչի ազատվեցիր երեխից? Ուսի վրա ժառանգել են լավ չեմ։ Կլինի դու իմ վերքեր ինչ անդրադառնաս, թե չէ չգիտեմ քեզ ինչ կանեմ։ Ինձ գնի։ Ինպես չարացիր, որ մնամ։ Ես քեզ կտանեմ։ Ես եկա, դու էլ տարար։ Մեկը ես չեմ թողնի, որ մենակ գնաս։ Ես պարտավոր չեմ քեզ բացատրություններ տալ, Միկա։ Պարտավոր ես։ Սոֆիա։ Ինչ եղա, Սոֆիա։ Ես դու անգամ ոտի վրա չես կարողանում կանգնել։ Սոֆիա։ Վերջերս սկսել եմ հաճախ զղջալ սխալներիս համար, դրանցից մեկն էլ քեզ կորցնելն էր։ Իսկ ինձ թվացել էր պիտի ուրախ լինես։ Եթե ես քո հանդեպան տարբեր լինեի, եթե դու ինձ պետք չլինեիր Մեգի, ես ընտանիքս չէի թողնի։ Արի ոչ քո ընտանիքից խոսենք, ոչ էլ ինձ մեծ։ Հա, լուրջ ճանապարհ ընկնենք։ Այո։ Թե չէ կզղջան, որ նստել եմ մեքենատ։ Դե հիմա զղջաս, թե չզղջաս, և նույնը արդեն մեքենայում ես, ունենց որ պիտի խոսենք։ Ունենց չի, որ մենակ դու ես ցավ զգում երեխային կորցնելու համար։ Ինչի դու էլ ես տանջվում։ Հա, Մեգի, շատ։ Ուրիշի երեխայի համար դու ինչի ես տանջվում։ Այսպես հիմար-հիմար խոսեցիր, որ հետո սկսեցինք վիճել ու հետ էլ դարավ մեր բաժանման պատճառը։ Ոչ, հիշեցնեմ, որ դու ես այս ամեն ինչը սկսել։ Դու ասեցիր, որ երեխան քոնը չի։ Դրանից վատ բան կնոջը երևի թե չի կարելի ասել։ Իսկ տղա համար դու համար ավելի վատ բան չկա, երբ իմանում է, որ իր սիրած կինը իրեն ստում է ու այդ մասին իմանում է մի ուրիշ տղա մարդուց։ Մենակ աստված գիտի երևի, թե այդ խեղկատակը ինչքան մարդու մոտ է ծիծաղել ինձ վրա։ Ես ոչ մի բան չէի արել, որ ինքը հանկարծ ծիծաղելու առիթ ունենար։ Խապել էիր, Մեգի, ես խապված էի, դրանից ավել բան ինձ պետք չէր։ Շնորհակալ եմ, որ չմերժեցիք և հյուրընկալվեցիք մեզ։ Լինեմ անկեղծ, ասեմ, որ ես չեմ սիրում ընկնել ձևականությունների հետևից։ Շատ կարճ ժամանակ է անցել այդ իսկ պատճառով, կարծում եմ այսպես թե այնպես սուքի մեջ եք։ Բայց ես ճիշտ համարեցի գալ, որովհետև չգալը դա մի տեսակ արհամարհանք կլիներ դեպի ձեզ և իհարկե դեպի իմ ժողովուրդը։ Իսկ ինչ եք կարծում, ինչու ձեր որդին դիմեց այդ քայլին։ Տղաս ճշմարիտ քրիստոնյա լինելով չկարողացավ ներել իրեն մեկ ուրիշ քրիստոնյայի մահը։ Իսկ դուք երևի նրան չեք ներում, որ ձեզ հետ նման կերպով վարվեց։ Գիտեք ինչ, զավակ կորցնելը մեծ ողբերգություն է։ Սա մի անմարդկային ցավ է, որից հետո քեզ մետը դու էլ չես կարող ապրել, կարող ես խելագարվել, բայց չէ, հետո քեզ մի օր բռնասում ես մի բանում, որ կյանքը շարունակվում է ու դու պիտի ապրես, որովհետև քո ուսերին խաչ ունես տանելու, դու չես կարող ես խաչը թողնել քեզ ճանապարհին, ու բացի դրանից դու ունես ընտանիք ու քո հետևից գալացող ժողովուրդ։ Մենք հիացած ենք ձեր կամքի ուժով, ձեր լավատեսությամբ և իմացեք, որ մենք միշտ ձեր կողքին ենք։ Շնորհակալություն, իհարկե, ուզում եմ նաև ասեմ, որ ինձ իրոք շատ շատերը չէին սիրում։ Գիտեմ, որ շատ շատերն էին ուզում իմ որդուն տեսնել պատժված։ Ես ոչինչ չունեմ ասելու, թող նրանց դատի Աստված, բայց ես գիտեմ մի բան, որ ես ապրելու եմ, լինելու եմ իմ ընտանիքի ու իմ ժողովրդի կողքին։
Դեսք մենք հանդիպենք գողաստից հետո։ Միկա, նեղություն մի քաշի բացատրություն տալու։ Պարզիցել պարզ երևում, որ Սոֆյան լավ չի զգում իրեն։ Ես ուրախ եմ, որ դու քայլում ես։ Հետաքրքիր ձևով ենք հանդիպումներ ունենում հիվանդանոցում։ Ուշիշկը ինչ ասաց։ Երեխան լավ է։ Լավ է, լավ է, բայց դու ոնց որ լավ չես։ Մանենա հասկացանք։ Միկա, ոչ մի դեպքում չթողնես, որ Սոֆյան մենակ գնա։ Իրեն ուղեկցի անպայման։ Ես լավ եմ, հաջողություն ձեզ։ Սոֆիա, սպասի։ Միկա, ես քո մեքենայով երեխուն տուն կտանեմ, իսկ դու Սոֆիային տար։ Սոֆյան մեքենայով է եւ կարող է ինքնուրույն գնալ։ Ավելի վատ որ մեքենայով ես։ Քեզ տեսել եմ, ոնց որ օթերում լինես։ Ես քեզ կտանեմ։ Սոֆիա, ոնց է գորը քեզ մենակա թողել։ Հիվանդանոցս եկել առանց իրա։ Դու ոնց որի մեքենայով գնում ես, չէ՞։ Ասում եմ, կարող է գորը խանդի, երբ իմանա, որ դու ես իրեն տուն հասցրել։ Դրա համար էլ նա հրաժարվում է քո օգնությունից։